Բարև ձեզ։ Այսօր խոսալու ենք մի հատ փոքր, բայց շատ կարևոր հարցի շուրջ, ու խնդրում եմ, որ ուշադրություն դարձնեք այն կրպակներից կամ սրճարաններից, որտեղից որ դուք take away սուրճ եք վերցնում կամ ընդհանրապես կաֆեում, որտեղ որ սուրճ եք վերցնում, ուշադիր եղեք, թե որտեղ են մաքրում սուրճի նստվածքը բարիստաները, որտեւ շատ տեղերում ես նկատել եմ, որ ուղիղ զիբիլի մեջ են հենդը դատարկում, որը շատ հակահիգիենիկ է։ Հիմա ես ձեզ ցույց կտամ, թե իրականում բարը ինչպես պետք է հավաքվի, որպեսզի նրանք հատուկ վայր ունենան սուրճի համար, սուրճի նստվածքը գցելու համար, որպեսզի դա հիգիենիկ լինի։ Համեցեք մեր բար, Մոկա Փոթի բարը։ Ես ցույց կտամ, թե ինչպես են բարիստաները կահավորում իրենց բարը։ Խնդրեմ, եկեք։ Հիմա ինձ ցույց կարող եք տալ, թե որտեղ են մեր բարիստաները, այս նստվածքի մասին է խոսքը, մաքրում։ Զիբիլի մեջ, իսկ դա հիգիենիկ է։ Մեր սրճային կետերում քաղաքում մեծ մասը մաքրում են այստեղ, խփում են այստեղ, իսկ դա հակահիգիենիկ է։ Պահանջեք, որպեսզի բարիստաները ունենան հագեցված այնպիսի տեխնիկաներ, որ կարողանան սպասարկել բոլոր մարդկանց։ Մենք ունենք այսպիսի զիբիլի տեղ, աղբի տեղ, հա, որտեղ որ խփում ենք մեր հենդերը։ Վերջ, մաքրվեց, այն հավաքվում է ներքևի հատվածում, եւ ամեն օր թափվում է եւ նոր տոպրակներ են հավաքվում իրա վրա։ Այնպես որ ուշադիր եղեք, պահանջեք, որ հիգիենիկ սուրճ խմեք։ Վերջ։